Դուք ձեր բառապաշարը փոխել եք կամ գոնե որոշում եք կայացրել ձեր բառապաշարը փոխելու եւ այլևս ձեր ընդդիմախոսների հետ բացառապես գիտական հոդվածների լեզվով եք խոսելու, որովհետեւ երբեմն անհասկանալի է եւ շփոթ է առաջացնում։ Դուք ի վերջո էկոնոմիկայի նախարարն եք, ձեր ստատուսից բխող բոլոր հանգամանքներով եւ իրավիճակներով պայմանավորված, թե Վահագն Ալեքսանյանն եք։ Սա մեկ։ Հիմա դուք ասում եք, որ որևէ սպառնալիք հայ գյուղատնտեսի համար չի ներկայացնում։ Չեմ ասել այդպիսի բան։ Լավ, հարցս վերաձևակերպեմ։ Փաստորեն արձանագրենք, որ չեք հերքում, որ սպառնալիքներ կարող են լինել մեր գյուղատնտեսության համար։ Ես ուզում եմ հիշեցնել, որ մենք անգամ գյուղատնտեսության նախարարություն չունենք եւ գյուղատնտեսության նախարարությունը հենց ձեր իշխանությունների օրոք է փակվել։ Հիմա կարող եք հայ ժողովրդին Արմավիրում վարունգ, լոլիկ, վարունգ աճեցնող գյուղատնտեսին, բազմաթիվ ջերմոցներ ունեցող գյուղատնտեսին, ձմերուկի դաշտեր ունեցող, խաղողի դաշտեր ունեցող մեր գյուղատնտեսին պարզ մարդկային, առանց այդ գիտական հոդվածի խնդրում եմ, հասկանալի լեզվով, հայ մարդուն հասկանալի լեզվով բացատրել, թե ինչ է սպասվում իրեն սահմանի բացումից հետո։ Մի բան էլ, որևէ մեկը հայ-թուրքական սահմանի բացմանը դեմ չի խոսացել։ Այդ սահմանը մենք չենք փակել։ Այդ սահմանը մենք չենք փակել, բայց ակնհայտ է մի բան, որ այդ սահմանի բացվելուց հետո մեր գյուղատնտեսությունը, առանց էն էլ ծանր վիճակում հայտնված գյուղատնտեսությունը վերջանալու է։ Շնորհակալ եմ։ Ես մի հատ հավելում անեմ նոր էլի, պարոն Պապյան։ Ուրեմն տիկին Խամյան, նախ շատ լավ է, դուք էլ եք ձեր ռետորաբանությունը փաստորեն փոխել, ընդունում եք, որ սահմանի բացումը պետք է մեզ, ես ողջունում եմ դա։ Այո, այո, նաև ձեր խմբակցությունից, նաև ձեր խմբակցությունից շատ հաճախ ամպագոռգոռ ելույթներ են։ Ես մի հատ բան ասեմ հետո էլ, մի վայրկյան։ Նախ Վահագն Ալեքսանյանի և Գևորգ Պապոյանի սկզբունքով էլ ասում եք, որ ընդդիմախոսները դեմ են խաղաղությանը, Հեսա պարոն Պապոյանը կպատասխանի տնտեսական հարցերին։ Ընդդիմախոսները դեմ են հարևանների հետ, այդ թվում թշնամական հարաբերություններ ունեցող հարևանների հետ հարաբերություններ կառուցելու։ Ես ձեզ հավաստիացնում եմ, ձեր ֆրակցիայում կան մարդիկ, շատ լավ որ իրար հետ սկսել եք քիչ շփվել, բայց ձեր ֆրակցիայում կան մարդիկ, ովքեր որ դեմ են սահմանի բացմանը, ովքեր որ ուզում են գնան Մուշ Սասուն, Կարս Արտահան, մտնեն ինչ-որ գործողություններ անեն, մենք դեմ ենք դրան։ Բայց մի հատ բան ասեմ, էլ ներողություն։ Վահագն Ալեքսանյանը և Գևորգ Պապյանը ունեն ընդամենը մեկ ընդհանրություն կամ երկու, նախ նույն քաղաքական թիմի անդամ են և երկուսն էլ քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության փոխնախագահներ են, նոր են նաև չէ, դեռևս չեն վերընտրվել հին վարչության փոխ, բայց երկուսն էլ ընտրվել են վարչության անդամ և մի քիչ կարող է բան լինի, պարոն Պապյան, ես կխնդրեմ այդ տնտեսական հատվածին արձագանքեք տիկին Խամյանի։ Շատ լավ, կարձագանքեմ, իրականում ես կարծում եմ, որ ցանկացած խոսքի, այդ թվում իմ նշած գիտական խոսքին և պարոն Ալեքսանյանի քաղաքական խոսքին շատ դժվար է հակադարձել և տիկին Խամոյանի, այսպես ասած, խոսքի թիրախը նաև այդ պատճառով էինք, բայց ամեն դեպքում ես շատ կոնկրետ պատասխանեմ բոլոր բարձրացած հարցերին, բայց հանուն արդարության տիկին Խամոյանի բոլոր հարցերը իմ մինչև հիմա և հանձնաժողովի աշխատանքի շրջանակում ես պիտի արձանագրեմ, եղել են շատ հարգալից և շատ փոխադարձ հարգանքի մթնոլորտում։ Ես հանձնաժողովում այո, միշտ հարգալից մթնոլորտ է, նաև այդ կոնտեքստում շնորհակալություն հայտնենք մեր ընդդիմադիր պատգամավորներին։ Հիմա տեսեք, տիկին Խամոյան, գյուղատնտեսության նախարարություն կա, չկա, դա իրականում ընդամենը բառախաղ է։ Գյուղատնտեսության նախ, ասեմ ինչի, որովհետև որովհետև փաստացի գյուղատնտեսության նախարարություն կա։ Երկու փոխնախարարներ, ամեն մեկը, մեկը բուսաբուծության ուղղությամբ, մյուսը ուրեմն անասնաբուծության ուղղությամբ, ավարտեմ էլի իմ խոսքը։ Ես Ես ավարտեմ խոսափողով էլի այդ անասնաբուժության ուղղությամբ այդ ամեն ինչը կա եւ ուղղակի եթե գյուղատնտեսության նախարարի լինելը կամ լինել չլինելը, դա որևէ բան ոչ ուրեմն փոխելու էր, ես ձեզ վստահեցնում եմ, այն ծրագրերը ինչը որ կա մեր կառավարության ծրագրում եւ ինչ որ այսօր արվում է էկոնոմիկայի նախարարության կողմից, նույն ձևով, նույն ծավալով, նույն բնույթով, նույն բովանդակությամբ արվելու էին եւ ոչ մի բան ոչ ավել, ոչ պակաս։ Սա մեկ։ Երկրորդը, այդ որ ասում եք բաները, խնդիրները մեր գյուղատնտեսության, դուք օրինակ գիտեք կարտոֆիլը օրինակ ինչքան քանի դրամով է մթերվում դաշտից։ Չգիտեք։ Ես ձեզ ասեմ, ասենք 150 դրամով գնացեք օրինակ Շիրակի մարզ Ազատան գյուղ։ 150 դրամով կարտոֆիլ են մթերում։ Մի հատ կասեք, երբ է Հայաստանում դաշտից 150 դրամ կարտոֆիլ մթերվել։ Խաղողը գիտեք ինչքան դաշտից են մթերում։ Խաղողը գիտեք ինչքանով է մթերվում։ 150 դրամ։ Լե գնացեք տեսեք վերջի 2 տարիներից բացի Հայաստանում քանի տարի է եղել, որ խաղողի բաները սեպտեմբեր, հոկտեմբեր ամիսներին ձեր միակ խոսելու բանը եղել է խաղողը։ Հիմա մի անգամ ինչի չեք խոսում, որովհետև այդպես պրոբլեմ չկա, որովհետև անսահմանափակ մթերվում է, ինչքան շատ ելներ, այդքան շատ կմթերեինք։ Ինչ պրոբլեմն է, բանը, կա մի հատ պրոբլեմ։ Լոլիկը այս տարի 6-7 հազար տոննա ավել լոլիկ ա եղել նախորդ տարվա համեմատ։ Ինչի մի հատ ասենք տենց ձայն բան չկա։ Ուզում եմ ասեմ, իրականում այդ ինչ որ դուք նկարագրում եք, բացարձակապես իրականության հետ կապ չունի։ Ազգային վիճակագրական ծառայության թվերը նայեք այս տարվա գյուղատնտեսության, դրանց աճի տեմպերի մասին, իրականում գնացեք մարդկանց հետ խոսեք այդ ուրեմն իրավիճակի մասին եւ կարծում եմ, որ էական ձեր մոտ կփոխվի եւ հուսով եմ, որ այդ համոզվածությամբ հարցերը հաջորդ անգամ չեք տա, մի փոքր ավելի, այսպես ասած, կարգամելով, եթե ինչ-որ նպատակ ունեք, որ արձագանք հիմա սահմանը բացվելու մասին։ Հիմա սահմանը բացվելու հետ կապված, տեսեք, ես ասեցի, որ էական խնդիրներ չեն լինելու, այսինքն գիտականորեն ապացուցված է, որ խնդիրներ չեն լինելու։ Հիմա առանձին ապրանքատեսակների մասով կարող են փոքրինչ փոքրիկ խնդիրներ լինել։ Միգուցե կամ այո կարող են լինել, այսինքն որոշ դեպքերում կարծում ենք, որ կարող է լինի, որոշ դեպքերում մի քիչ վստահ ենք, որ կարող է լինի, որ, բայց այդ բոլոր խնդիրները իրանք եւ ֆինանսական առումով, եւ ծավալային առումով, եւ ռեսուրսային, եւ բազմաթիվ այլ հարցերով, իրանք շատ կառավարելի են եւ մեր որոշումների տիրույթում են, այսինքն կարանք որոշումներ ընդունենք, որոնք որևէ քաղաքական եւ այլ խնդիր չեն առաջացնի, կկարգավորենք, որոշ դեպքերում աջակցության ծրագրեր կանենք, որոնք կադապտացվեն, այսինքն եթե դու ստանում ես մի հատ մեծ բան, դրա փոխարեն կարող ես կորցնել մի հատ փոքր բան, կարող ես կորցնել, բայց ավելի լավ է մենք այդ մեծ բանը ստանանք, այդ փոքր բանը այսպես նենց հեշտ կորցնենք, որ աջակցելով, ադապտացնելով, ինչ մի քիչ փակելով, մի քիչ էս անելով, բայց մեծը ստանանք կամ մեծի մեծ մասը ստանանք։ Սրա մասին է խոսքը։ Հետևաբար, եթե ձեր հարցը նրա մասին է, մեր քաղաքացիները կարող են մտահոգվել, ես ասում եմ, չպետք է մտահոգվեն, որովհետև մենք ունենք բավարար գործիքներ, մեխանիզմներ, ֆինանս, որ այդ հարցերը այնպես կլուծենք, որ ոչ մեկը իր վրա դա բացասաբար չի, ուրեմն ստանա, բացասաբար էֆեկտ չի ունենա իր վրա։ Սա է ձեր հարցի պատասխանը, թե չէ առանձին ինչ որ մեկը, դուք հիմա օրինակ մի հատ ապրանք գիտեք, որ Թուրքիայից կարա մտնի Հայաստան ու չի մտնի։ Ես չգիտեմ, միշտ էլ մտել է։ Այս տարի էլ է մտել, անցած տարի էլ է մտել, 10 տարի առաջ էլ է մտել, 20 տարի առաջ էլ է մտել։ Միշտ ընդհակառակը, ինչ որ մեզ պետք է արտահանենք, այդտեղ պրոբլեմ ունենք։ Այն գիտեք ինչի է, օրինակ մեր ապրանքները մեր երկրից գնացող ու մեր երկիր եկող ապրանքները այդքան թանկ, մեր երկրից գնացող ապրանքներն այդքան թանկանում են։ Որովհետև սովորական միջերկրական ծով հասնելու համար ոչ թե մի քանի 100 կիլոմետր ուղիղ գծով գնում ենք, հասնում ենք Փոթի, հետո Լաստանավով, Սև ծով, Սև ծովից հետո Մարմարա ծով, Մարմարա ծովից հետո Էգեան ծով, Էգեան ծովից հետո պտտվում ենք, հասնում ենք միջերկրական ծով։ Մինչև այդքանը անցնում է, այդ ապրանքի գինը հագին թանկանում է։ Բա միջերկրական ծովի մեր օրինակ, որ մեր էքսպորտի ռազմավարությունը նայեք, այնտեղ դրա մասին բավականին մանրամասն գրել ենք, որ միջերկրական ծովի թուրքական նավահանգիստներին հասանելիություն, որը մենք այսօր չունենք, որ մենք այսօր չունենք եւ նույնիսկ անգամ որպես այդ հա այդ ծով ելք չունեցող land locked երկիր որպես չունենք այդ հնարավորությունը։ Այդ առանձին հարց է, թե ինչ պայմաններ, ինչ բաներ կա, որ առևտրի համաշխարհային կազմակերպության պայմանագրին միացել ենք, ինչ բացառություններով ենք միացել եւ այլն։ Ես չեմ ուզում հիմա այդքան հետ գնամ։ Ես ասում եմ, դուք ձեր հարցի, եթե դուք ուզում եք ձեր հարցի պատասխանը լսեք, ձեր հարցի պատասխանը հետեւյալն է։ Խնդիրները այնքան, օգուտները այնքան շատ են, պրոբլեմները այնքան քիչ, որ այդ քիչ պրոբլեմները հաստատ հեշտ կառավարելի եւ լուծելի են։ Դա կառավարությունը դրա համար է, որ ընթացիկ խնդիրները լուծի։ Պարոն Պապյան, ձեզ պարզ հարց եմ տալիս։ Դուք ունեք հաշվարկ, թե ինչ վնասներ է կրելու գյուղատնտեսությունը սահմանները բացվելուց հետո, որովհետև դուք անգամ հաշվարկ չունեք, թե ինչ օգուտներ է ստանալու Հայաստանի տնտեսությունը սահմանները բացվելուց հետո, այդ մի կտոր ճանապարհից, եթե ապաշրջափակում տեղի ունենա, ինչպես ամեն օր ավետում եք, դուք այդ բոլոր հաշվարկները չունեք։ Հիմա այս հետևությունները ինչի հիման վրա եք ինձ հետաքրքիր անում։ Ես չհասկացա, թե մթերման գները ինչ կապ ուներ սահմանը բացվելու դեպքում գյուղատնտեսության կրած վնասների հետ։ Ես իսկապես չհասկացա, որովհետև մեր շատ գյուղացիներ ոչ թե արտահանվում է իրանց ապրանքը, այդ ներքին սպառման համար է։ Այդ մարդիկ օրվա հաց են վաստակում, այդ իրանց ջերմոցներով եւ, չգիտեմ, այլ գյուղատնտեսական ծրագրեր իրականացվելով։ Հո իրանք մեծ արտահանումներ չեն իրականացնում, իրանց օրվա հացի գումարն է։ Դրա համար իմ հարցը շատ պարզ էր, շատ մարդկային, շատ ընկալելի։ Այդ մարդը վաղը մյուս օրը ի՞նչ է անելու, երբ որ իր աշխատանքի միակ աղբյուրը եւ ապրուստի միակ աղբյուր այդ իր մի կտոր հողն է, որը մշակում է եւ այդ մշակած հողով ստացած արդյունքներով փորձում է իր ընտանիքը պահել։ Լավ կամ վատ, չգիտեմ։ Դուք ասում եք խաղողը Հայաստանում մթերվում է, ինչքան ասեցիք, 250 դրամով։ 150 դրամով։ 150 դրամ։ 220 արենին է մթերվում։ 150 դրամով է։ 220 Վրաստանում էլ, եթե չեմ սխալվում, 350 դրամով է մթերվում։ Այո, հրապարակում եմ տեսել։ Լավ, ավելի ցածր գնով է մթերվում։ Ուզում եմ հասկանալ, էդ ինչ մի հպարտանալու բան է։ Երբ որ ամեն օր գնաճի եւ ամեն տարատեսակ բարդությունների ականատես են լինում հայ մարդիկ իրանց կյանքի ընթացքում եւ պարոն Պապյան, էլ չասեք, որ փաստացի գյուղատնտեսության նախարարություն կա, կներեք, բայց այս հիշացնում է ձեր հայտնի խոսքը, որ դուք հանրապետականի հետ կապ չունեք, ֆիկտիվ հանրապետական եք եղել։ Չասեք էլ։ Մերսի։ Համեցեք, պարոն Պապյան։ Եթե ես վերջից սկսեմ, եթե ես կապ ունենայի, դուք հիմա այնքան թղթեր ու էջեր ու նկարներ էիք թմբկահարել, որ դրա մասին մարդիկ կիմանային, հետևաբար այդքանով ուրեմն կապ եմ ունեցել, իսկ հիմա ձեր հարցերի մասին։ Ուրեմն ասում եք հաշվարկ չկա։ Դե ես խորհուրդ եմ տալիս հետևել իմ գիտական գործունեության, իմ հոդվածները հերթով կարդաք եւ կարծում եմ բոլոր հարցերի պատասխանները կունենաք։ Սա մեկ։ Սկսենք առաջինից, եթե իմ էջում իսկ չէ, շատ լավ, ես ներկայացրեցի արդեն։ Սա մեկ։ Երկրորդը, ընդ որում դա ներկայացրեցի որպես անհատ հետազոտող, որովհետև դա ես այնտեղ ներկայացրել եմ որպես անհատ հետազոտող, որպես բան, ոչ թե էկոնոմիկայի նախարար, այլ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի դոցենտ։ Հիմա սա մեկ։ Երկրորդը, իմ գործընկերոջ հետ, որովհետև դա արվել է դոցենտ Գևորգ Պապոյանի կողմից այդ հետազոտությունը, եւ ոչ թե պետության կողմից է արվել։ Տարբերությունը դա է, սա մեկ։ Հետևաբար Տիկին Խամոյան, միացրեք նոր արձագանքեք։ Էլի ուղղակի չեմ կարա այսինքն պետությունը պատասխանատվություն չի կրում այդ հաշվարկի համար, ես լրջության աստիճանն եմ էլի ուզում հասկանամ։ Դուք անհատ չեք, էլի էկոնոմիկայի նախարարն եք։ Համար պատասխանատվություն է կրում առաջին հերթին գիտական հանրությունը, այդ ամսագիրը իր ռեպուտացիայով, իր ուրեմն բարձր պրոֆեսիոնալ մակարդակ ունեցող հետազոտողներով, որոնցից շատերին Հայաստանի կառավարությունը տարբեր ժամանակներում խնդրել, պատվիրել, ֆինանսավորել է, որպեսզի օրինակ իրանք Հայաստանի համար հետազոտություններ անեն։ Սա մեկ։ Երկրորդը, ուրեմն մթերման գները, դուք ասում եք մթերման գները ինչ կապ ունի։ Մթերման գները շատ կապ ունի։ Մի հատ մեծ օրինակով ես ձեզ ցույց տամ։ Դուք որ տեղյակ լինեք արտադրողականության խթանման ծրագրի մասին, որը կառավարության ծրագիրն է եւ էկոնոմիկայի նախարարությունն է իրականացնում, այս ծրագրով արդեն 1.4 միլիարդ դոլարի մեքենա սարքավորումներ են գնել մեր կազմակերպությունները, որոնց տոկոսները մեծ մասը կամ ամբողջությամբ վճարում է կառավարությունը։ Ինչի օրինակ հիմա սա ոնց կապ ունի օրինակ խաղողի հետ։ Հենց այդ օրինակով էլ ներկայացնեմ։ Ուրեմն տեսեք, բոլոր խաղող մթերող ընկերությունները կամ սրանց մեծ մասը գնացել են լիզինգով իրենց սովետական բոշկեքը եւ սովետական ճզմող սարքերը փոխարինել են ժամանակակից գերմանական, ճապոնական, չինական, ամերիկյան սարքերով։ Հիմա սրա օգուտը ո՞րն է։ Օգուտ մեկ այն է, որ այն փդած բոշկեքը դա ժամանակակից մեծ ծավալով մեծ բոչկեքի են վերածվել, որի արդյունքում երկու բան, մեկը ֆիզիկական ծավալով կարողանում է շատ մթերի, եւ երկրորդը կարողանում է որակյալ արտադրանք ստանա։ Այն ժամանակ քիչ մթերում էր, արտադրանքի որակը բարձր չէր։ Հիմա շատ մթերում է, արտադրանքի որակը բարձր է, որտեղ պահման պայմանները լավն են։ Երկրորդը, օրինակ, ասենք ճզմիչ սարքերը։ Նախկին են սովետական ճզմիչ սարքերը, իրանք այնպիսի լավը չէին, եւ օրինակ իրանք այդ կորիզն էլ էին խաղողի ջարդում, որի հետևանքով սպիրտի որակը ընկնում է։ Հիմա փուչիկներով սարքեր են, որոնք օրինակ չեն կարողանում նախ շատ են ճզմում մինչև վերջ, մինչև վերջի կաթիլ, ուրեմն խաղողի այդ հյութը հանում են միջից, հետևաբար շատ արդյունք է ստացվում, հետևաբար ինքնարժեքը իջնում է, եւ երկրորդը որակն է բարձրանում, որովհետեւ չի կորիզը չի, ուրեմն ես կներեք էլի, որ սենց ստիպված եմ ամեն ինչին մանրամասն, բայց դե հիմա դա ինչ անենք, հիմա մեր գործն էլ ամեն օրն է դա։ Տիկի Խամոյանին էլ նախարարի հարց է հնչել։ Հիմա հարցի հետ եմ կապում։ Որակն էլ բարձր է, դրա հետևանքով կարողանում են շատ վաճառել, լավ գնով վաճառել, դրա համար անսահմանափակ ստեղ խաղող ընդունում են։ Հիմա դուք տեսաք կառավարության քաղաքականության, ստեղ գնի, արտահանման եւ գյուղացու պրոբլեմներ լինել չլինելու միջև կապը։ Կարծում եմ շատ հստակ կարողացա այս մի օրինակով ներկայացնի։ Պետք է լինի այլ օրինակով էլ կներկայացնեմ։ Հիմա հաջորդի հարցին սահմանի բացման։ Հիմա սահմանի բացման հետ կապված։ Դուք ասում եք ինչպիսի բաներ, խնդիրներ եւ պրոբլեմներ կար։ Ուրեմն ես ուզում ձեզ ներկայացնեմ, ասենք օրինակ Թուրքիան ու Հայաստանը ինչ են, օրինակ ընդհանուր ինչ են արտահանում, ենթադրենք Ռուսաստանի Դաշնություն։ Երկուսն էլ արտահանում են օրինակ ծիրան։ Երկուսի շուկան էլ նույնն է։ Երկուսն էլ նույն շուկաներում են վաճառում։ Երկուսն էլ վաճառում են նույն սուպերմարկետներում։ Հիմա ինձ կարող եք ասեք, այս սահմանը բացվելուց ինչ է փոխվելու։ Երբ որ երկուսն էլ արտահանում են նույն տեղ, իրականում ծիրանի մշակության սուբյեկտ ենթադրենք գնում է դեպի Ռուսաստան։ Ոչ հայկական ծիրանի սպառման շուկան է Հայաստանի Հանրապետությունը, ոչ էլ թուրքական ծիրանի սպառման շուկան է Թուրքիան կամ Հայաստանը լինելու։ Այսինքն, այստեղ այնքան պարզ են այդ տրամաբանությունները, որտեղ էլ ասում եմ մի հատ փոքր բան, հիմա կարող գնաք ասեք դա բա դդմիկը, այնտեղ մնաց մի քանի քոք դդմիկ, ես ձեզ հավաստիացնում եմ, եթե մնա, կլուծենք այդ մի քանի քոք դդմիկի հարցը։ Տենց հարց չկա, որ պայմանավորվեցինք, պայմանավորվեցինք։ Շատ լավ։ Այլ հարցեր, հարգելի գործընկերներ։ Սպառիչ էր պատասխանը, շատ լավ։ Հարգելի գործընկերներ, այժմ մտքերի փոխանակություն ինչ որ մեկը ունի, չունեք։ Այժմ քվեարկության է դրվում նախագծին դրական եզրակացություն ներկայացնելու եւ առաջարկելու Ազգային ժողովի խորհրդին օրենքի նախագիծն Ազգային ժողովի 8-րդ գումարման 10-րդ նստաշրջանի 2025 թվականի հոկտեմբերի 21-ին գումարվող հերթական նիստերի օրակարգի նախագծում ընդգրկելու մասին հարցը։ Ովքեր են կողմ, դեմ ձեռնպահ չկա, որոշումն ընդունված է։ Հարգելի գործընկերներ, այս հարցով հարակից զեկուցմամբ հանդես կգա Ալեքսեյ Սանդիկովը։ Հարգելի գործընկերներ, օրակարգի երկրորդ եւ երրորդ հարցերով հիմնական զեկուցողը, ինչպես տեսնում եք, բացակայում է, տարածքային կառավարման նախարարի տեղակալ Արմեն Սիմոնյանը, եւ հետեւաբար Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 71-րդ հոդվածի 7-րդ մասի համաձայն հիմնական զեկուցողի բացակայության դեպքում հարցի քննարկումը չի սկսվում եւ առանց քվեարկության հետաձգվում է երկամսյա ժամկետով։ Այսպիսով, օրակարգում ընդգրկված հարցերը սպառված են։ Գրավոր որևէ բացատրություն չենք ստացել, կճշտենք։ Ես կարծում եմ աշխատանքային բանավոր մեզ տեղեկացրել են, որ աշխատանքային որոշակի գործընթացների անհամատեղելիության հետ է կապված ծանրաբեռնվածություն։ Ազգային ժողովում հարց պետք է զեկուցի, ավելի կարևոր բան է, ունեցող փոխնախարարը։ Ես չեմ կարող հիմա ձեր հարցին պատասխանել եւ կիսում եմ ձեր տեսակետը, բայց չեմ կարող ձեր հարցին պատասխանել։ Ունենք իրավիճակ, երբ պարոն Սիմոնյանը չի ներկայացել եւ պետք է հասկանանք ինչի չի ներկայացել, անպայման բացատրությունը ունենանք եւ ձեզ որպես հանձնաժողովի անդամ կներկայացնենք։ Երկամսյա ժամկետով հարցը հետաձգվում է, այսպիսով օրակարգում ընդգրկված հարցերը սպառված են, նիստը հայտարարում եմ փակված։ Շնորհակալություն։